YouTube-ում համարյա լայվին մարդ չկա, այդպես պատճառով ինձ որ բարի երեկո բոլորին, բարի գալու սթրիմին, գնացինք։ TikTok-ում կոմենտներ մի գրեք, եթե գրում եք, YouTube-ում YouTube-ի սիլկեն կա եւ պրոֆիլում գլխավոր եւ QR կոդը պահեք, ինքը կբացի, բայց TikTok-ի կոմենտները ցույց չի տալի մոտս որ պատասխանեմ։ Դե ի՞նչ։ Toyota Tundra, գիտեմ իրական է սավտոյի անում ինչա, բայց դե գնացինք 4-ով, ենք շատ լավա, բողոք վագոններ են կրտնեց։ Դե ինչ ընկերներ, գնացինք, երկրորդ տեղով ենք, ես արի կավ, առաջի տեղի մեր կանգուր ենք ընդհանուր, հա հասկացա, այսինքն հետ ենք ետում, այդ կրուկտանք հասկանանք ինչ ասկեց ենք ասկեց ուրեմն, հա, լավ է սա տակի ճանապարհն է, թե չէ։ Փաստորեն ամեն ինչ շատ հեշտ էր ու շատ պրիմիտիվ, մենք էլ տանջվում էինք։ Սրտից
Չեք փախցրես, լավ, ավ եկալա չեքպոյնտը, շատ ուժեղ է փախցնում։ Գազը ստալի, մի հատ վրաս փախնում, պետք է դանդաղ քշես, բայց դե մարդկա պետք է հասնենք իրան, է, ախար։ Սենց էլ չի, ավայ, արձը։ Ողջույն Կարապետյան բարեկամիստի եթերին։ Ա, հասկացա, դաժանը զարդնիով պետք է բարձունը։ Ինչին ձերիս ձեր պտի մենակ հետևանց գնենք, հասկացը, սաղ տակերը բուստերները շարաց։ Վերջ առաջի տեղ սարին անցան, դզեց։